այս պրոցեսը հեշտ պրոցես չի, անցնում են այս պրոցեսով բարձր գլխով։ Այսօր Փաստինֆո, հայկական երկրորդ եւ Արմատ, խնդրեմ այսօր։ Այսօր է Մանյա Պողոսյան, պարոն Կարապետյան, Հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած ձայնագրության մեջ ենթադրաբար նաև Նարեկ անունն է նշվում, մեջբերում եմ, չենք կարա Նարեկով այդ հարցը լուծենք, մեծ փող վերցնենք Ֆորա բանկից։ Սա մեջբերում էր այդ ձայնագրությունից, ուզում եմ ճշտել, արդյոք Նարեկը դուք եք, նման խոսակցություն ունեցել եք Ֆորա բանկի մասով, քանի որ եթե չեմ սխալվում, Տաշիր ընկերությունների խմբին է պատկանում, եւ հաշվի առնելով այդ ձայնագրությունները, մտավախություն չունեք, որ ձեզ կարող են մեկուսացնել քաղաքական այս գործընթացներից։ Շատ լավ, ճիշտը որ ասեմ, շուտվանից այդպիսի ձայնագրություններ բան չեմ լսում, ընդհանրապես իմ համար տհաճ է ուրիշի խոսակցությունը լսելը։ Անգամ եթե իմ ներկայությամբ մեկը բարձրախոս է միացնում, ես խնդրում եմ անջատել այդ բարձրախոսը, որովհետև ուրիշի խոսակցությունները լսելու ոչ ցանկություն ունեմ, ոչ էլ սեր ունեմ դրա նկատմամբ, այդ իսկ պատճառով չէի ուզենա մեկնաբանեի։ Իսկ ինչ վերաբերում է մեկուսացմանը, այս պայքարի մեջ ինչ ուզում ա լինի, կարևորը մենք գիտենք ուր ենք գնում։ Շնորհակալ եմ։ Ճշտում, հենց Տաշիր ընկերությունների խմբին է պատկանում։ Կապ չեք տեսնում, ինչու հենց ձեր ընկերությունների խմբին պատկանող բանկի անունն է Անունը նշել է, բան, հասկացա։ Բանկ վերցվի։ Հասկացա։ Կուսումնասիրեմ, բայց մեծ առումով ոնց որ ոչ ցանկություն կա մեկնաբանելու, ոչ բան կա, պրոցեսը թող գնա։ Չեմ կարծում, որ իմ գործընկերները բավարար չեն պատասխանել այդ հարցերին։ Կարող են իրենք վաղը ձայնագրություններ էլ դնեն լրիվ ուրիշ ֆորմատով։ Անդրադարձել, պարոն Կարապետյան, ինչքան հիշում եմ, այս հարցին չեն անդրադարձել ձեր գործընկերները։ Ձայնագրություն ուղղակի ճիշտը որ ասեմ չեմ էլ լսել, այսինքն մյուս ձայնագրություններն է ժամանակ չեմ տրամադրել, ժամանակի սղության պատճառով հետաքրքիր չի մեզ։ Մենք պատկերացրեք հիմնական ծրագիրը, որ այս պահին անում ենք, աղքատության հաղթահարման մեր ծրագիրն է։ Դուք պատկերացրեք ինչեր ենք իրար հետ համեմատում։ Մենք չենք ուզում օրակարգը փոխենք, գնանք 18-րդ անգամ 18-ական բաներով զբաղվենք։ Հիմնական ծրագիրը մեր հասարակության տասնյակ հազարավոր մարդկանց աղքատությունից հանելն է, ոչ թե ինչ որ մարդ, ինչ գլուխ գոված, ինչ գլուխ չգոված, ինչ խոսեց, ինչ չխոսեց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, ձեր թույլտվությամբ մեր գործընկերոջը մի փոքր ռեպլիկ թողնեմ։ Այս հասարակությունը, այս իշխանության ձեռագիրը լավ է ճանաչում եւ տարբեր մարդիկ տարբեր հայտարարություններ կարող են անել, տարբեր ընկերությունների անուններ կարող են շոշափել եւ իշխանությունը դրանցից կարող է հոլիվուդյան սցենարներով տարբեր ֆիլմեր հյուսել, այնպես որ, ինչպես պարոն Կարապետյանը նշեց, մենք այդ մասով շատ հանգիստ ենք։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը եւ խնդրում եմ չդարձնել երկխոսություն։ Իզաբել Սահակյան։